Am գտնել որը։ Որը մենք խոսում ենք հիմա մի բանի մասին, ինչին որ մեր մայրաքաղաքային մարզերում շատ են, մեր մարզերում ես խնդիրը գրեթե չկա, չեն են պատկերացնում, մայրաքաղաքային էլիտա ասեմ, ինչ որ տղամարդկանց 90%-ը սպասում է այս կոնվենցիայի հաստատմանը, սպասում է, ուզում է. Եվ ես փորձում եմ մի փոքր հետ գնալ, հասկանալ ինչու։ Ես այդ հիմա էլ երկուն եմ մտերին, ով որ գնադիրով այդ հրաժարվել է Հայաստանի քաղաքացիությունից, նույնիսկ ես իրեն ասացին չես գնում, շուտով լավ օրեր կլինի ձեզ համար, չնայած արդեն լավ կա իրենց համար, բայց ասաց չէ գնամ։ Արդը բաց չթողեց այն միասարամորները, որ ընկել էին մոստից ինչ։ Իհարկե այս խնդիրը որ չի առաջացել, շատ ճիշտ ասվեց մասնագետի կողմից, որ տղերս նախկիններից, բայց ես փորձեմ որպես հայ կնոջ և հայ մարդու վերծանել սա, որովհետև ամեն ինչ ասվեց շատ վերագետ ու ավելացնելու անգրետի չկա։ Նայք, ես ավանդական ընտանիքում եմ ծնվել, որտեղ մեր ընտանիքի հայրը մի շատ ճիշտ և կարգին տղամարդ, 5 աղջիկ ունեցող և պլյուսկին 6 կանանց, այլ դուք շատ ճիշտ ասացիք, որ տղամարդ երբ ունեմ ընդնում պետք է զգացվանալ, բայց նայաց միշտ տղամարդ։ Ես հիմա մի հատ մոնո ներկայացում են մարե և հենց ես իմ ապրածի երկար տարիներ Հայաստանում չլինելով և վերադառնալուց հետո դաշտը ուսումնասիրելով, բանը նրանում ամ, որ ես երբ որ վերադարձա 93-ին գնացել եմ, 2009-ին վերադարձել եմ և ավանդույթների մասին չեմ ուտենախոսել, որովհետև նույնիսկ ես հայտարար պայմաններում փորձվում է և պահպանվում է, բայց կատեգորիաներն էլ արական և իգական սեղերի չոր դիրքին էր փոխվել, ինչ-որ վերադիրքավորվել, վերաիմաստավորվել էր, կնոջ դուք լավ ասացիք այն մեր գրողները, բանաստեղծները ամենաշատ մայրապաշտ ու մայր ու եսպես գովա, մորը գովասանքի խոսքեր ասողներն է միշտ է եղել, բայց հուծ է մի քիչ բիլիվոր այլ է, հուծ է մի քիչ շատ այլ է։ 90-ականներին մեր տղամարդիկ բոլորը դիմիա համբյուր գնացին, պաշտպանեցին, հաղթեցին, հաղթեցնակած վերադարձան այդ օրերին, կնոջ դերը նշանակությունը երեխաներին է գունտուսողած տարիներին պահել այդ վերածնունդը և կինը նեղորից է կինը ուժեղանում, միշտ է երկորձ արինում, ասում են երբ որ ինչքան ուժեղանում ես, այնքան շնորհակալություն ես դու հայտնում նրանց, ովքեր որ քեզ ապտակել են, ինչ-որ բուններն ես ընդում, չէ, որ հետո հարում ես։ Գնոջ ուժեղանալը դա այդ լավ օրից չի եղել, ես դա հասկանում եմ, բայց մեր հայքին այդ ուսնականներին շատ ավելի ուժեղացել և զենքերը վայր չի դրել։ Եկեք գնանք դպրոց, դուք ասացիք ունի կոնիտ է, դուք շատ ճիշտ բան ասացիք, ես պատահարված չեմ, որ ասացի գլին գլին։ Այո, հենց այդ մայրերը, իդեպ լավ իդեպ ձեր ծնող կոմիտեներին, հենց այդ մայրերն են, իրանց տղա երեխաների համար կգան աչկերը կհանեն տնորեններին, անմնացոր կպաշտպանեն իրենց զավակներին, որդիներին, իսկ աղջիկներին ընդհակառակը գնա ասեց ցարա, տղաներին փեշի տակ, փեշի տակ, փեշի տակ։ Եվ ես իրոք մայրապաշտությունը, ես գեր ակտիվ կին պաշտելը, սա մի կողմից լավ է, բայց ես որպես կին չեմ ուզում, մեր հայ տղամարդը այդքան ինտելեկտուալ գուց զարման ակիմա, բայց իսկապես ինքը շատ ավելի լավ ունա, մենք ինչ-որ տեղ պիտի կարողանան իրենց արժանի լինեք, ենք հանով, որ իրոք մենք հասկանանք, որ մենք նրանց հետևից պիտի
Mă bun, n-au ce nimeni de cam cât am ei. Și-a dat la haidă la moartă. Piti gna hată în chivem. Baiți el e masul. Baiți el e masul țavă de la numa vor. Chide că mec asec în tane cam bărmuțiu. Iscapes e sub mec haidă la moartă. Ce masina hoscă? Uzi încă la bărmuțian e talbat, baiți voci mec e vor asați de meciul e tot ce talis. Ești mine că ați urmă. Հինք տեսակ կատեգորիաների մասին կանանց մայր, մայր լինես, հույր, թե հարց։ Եվ է տեղ չգիտեմ զոքանչ, սկեսուր, այդ կատեգորիաները ինչ խաղեր են, խաղում զզվելի։ Խաղերի մեջ, ես ես տեղ կանանց եմ, հիմա ես ես դիրքով եմ հաստատ գնալու, դրիվայլ եմ լինելու, դա նորմալ է, դա քաղաքակիրթ է, դա գիտակից է, բայց այս պակասությունից ասեմ ինչ այնքան հայ կնոջ կերպարը պատմանացել։ Եվ հայ տղամարդը խոսքս ավարտում է, և հայ տղամարդը եմ ասած ինչ-որ մի տեղ փորձելով գուցե իրեն հասկացողի գտնի, կամ գլուխ է, որ ասած ուսին դնի, տնից փախչում ու բախվում ենք այս խնդրի հետ։ Մի լավ հոսք կա, ասում ահողու կատում ա վերում, հողու կա դուրս, սիրի կանայք։ Ես լավ կյանքի փորձում եմ, պատահական չէ, որ հինգը շեշտեցի, հինգ հույր ենք, հինգը սել պարբերի նաց ընտանիքան պայմաններ ու իրավիճակներն են տեսել շատ ավիյալ կեղծ, ես ունեցել եմ շատ հարգարժանամոսին, ով կանացի կատեգորիաների մասին ինչ շատ պատմել եմ։ Եկեք հողո անելուս դում բերենք մեր տղամարդկանց, ոչ թե ընտանենք միասը համողության գիրկը։ Մենք ենք մեր համողության գիրկը։